Ուրբաթ 12 մայիս 2023-ին Քուեյթի հայ երիտասարդության հետ ունեցած իր հանդիպումին այսպես հայտարարեց Նորին Սուրբ Պոզություն Դերդեր Արամ Արաչին Գատողիկոս. Առանց երիտասարդության գենսադու ներգայության մեր ցանկը պիտի գործընծնե իր ուժագանությունն ու գենսունակությունը։ Շուրջ 2 ժամ տևած հանդիպումին ներգայ էին ավելի քան 80 քուեյթահայ երիտասարդներ, համալսարանական եւ համալսարանավարտ, Մեծիդան Անգելիկյո Գաթողիկոսության ազգային կենտրոնական վարչության քաղաքական ժողովի համաձայնապետ Ստեփան Դերբեդրոսյան եւ Գաթողիկոսարանի միջին արևելքի միջեկեղեցական եւ միջկրոնական պաշտամունքի վարիչ հոգեշնոր Դերսարկիս Վարդապետ Աբրահամյան։ Հանդիպմանը սկիզբը խոսք առավ թեմի երեսփոխանական ժողովի երիտասարդակույն անդամը Հակոբ Էմրազյանը։ Անսահ որ վեհապար հայրաբեդը միշտ հատուկ կարևորություն դված է երիտասարդության, ընդգծելով երիտասարդության կարևոր ներդրումը հայ ցանկին։ Աբա Նորին Սուրբ Պոզությունը ընդհանուր գիծերով ներգայացուց ճարտարագիտությամբ դիրապետված ներգա անգերությունը, հիշեցնելով, որ համաշխարհայնացումը սոսկ դնդեսական եւ դեղեկատվական մարզերուն առնչված երևույթ չէ, այլ էյաբես մշակույթ է, որուն մաս կգազմենք բոլորս։ Այս մշակույթեն հերու մնալը կարելի չէ, անորթեն պայքարելը թարցյալ կարելի չէ, սակայն անոր մաս կազմելով հանդերձ մեր ինքնությունը բահելը հրամայական է, միևնույն ադեն դժվար։ Սա յուրականչուր հայուն ու մանավանդ հայ երիտասարդին համար պետք է դառնա մարդահրավեր, շեշտեց հայրապետը։ Ան նաև անդրադարձավ հայ ցանկեն ներս երիտասարդության թերին, շեշտելով, որ մեր ցանկի բոլոր մագարտակներուն վրա եւ բոլոր բնակավարներեն ներս երիտասարդության ներգայությունը գենսական է, այլապես մեր ցանկը պիտի գործընծնե իր ներքին գենսունակությունը։ Հիշյալ հարցերուն մասին Նորին Սրբությունը հաջող իր ցանկի փորձառուտենեն քաղելով օրինակներու անդրադարձավ։ Աբա երկխոսություն մտեղի ունեցավ Արամ Արաչին Գաթողիկոսին եւ երիտասարդներուն միջեւ։ Վեհապար հայրաբեդը երիտասարդներուն կողմի արձարձված հարցումներուն ու մտահոգություններուն, որոնք այլազան երևույթներու առնչված էին՝ Հայաստան, Արցախ, Սփյուռք, ջարդարակիտություն, երիտասարդություն եւ եկեղեցի, անհրաժեշտ լուսաբանություններ կատարեց։ Հանդիպման ավարտին Քուեյթի եւ շրջակայից հայոց թեմի գաթողիկոսական փոխանորդ Քերաբադիվ Դերբեդրոս ծայրակուն Վարդապետ Մանուելյան խոսք առնելով մեծ թիվով երիտասարդներու ներգայության շնորհակալություն հայտնեց վեհապար հայրաբեդին անոր ընձայած այս պատեհ առիթին համար, ինչպես նաև երիտասարդությունը եւ ընդհանրապես ընկերությունը դիմակրավող հարցերուն գծով Նորին Սրբության տված սպարիչ լուսաբանության համար։ Իրենց շնորհիվ մեր գաուտը ունենա ավելի բայձար եւ ավելի ցաղուն օրեր։